Nihat Baz kardan şirketi, sivil çeva oteli. Yeva oteli biz atlatsa da bir kartan zesforelu. Hınara ölçü bitti de, peki noriz, ki norok uçan norok ve yev. Zesette de to es, ki norok uçuna patrasti astro açık. Kovosatsiz. Truht. Առաջին գլուխ 13 խոսքից ուզում սկսել, որ մեզ ազատեց խավարի իշխանությունը ու իր սիրելի որդի թագավորությանը փոխադրեց, որով մենք փրկություն ունենք իր արյունը, այսինքն մեղքի թողություն, որ աներևույթ Աստծո պատկերն է բոլոր ստեցվածներին անդրանիկը, Վասնզի անով ամեն բան ստեցվեցավ, ինչ որ երկրն է, ինչ որ երկրի վրա կա, անոնք որ կերևնան և անոնք որ չեն կերևնար, թե աթորներ, թե դերությունները, թե պետությունները, թե իշխանությունները, բոլոր բաներ անով ու անոր համար ստեղծվեցան, անիկա ամեն բանը առաջ էր և ամեն բան անով հաստատ կգենա, և անիկա է մարմնին, այսինքն եկեղեցին գլուխը, որ սկիզբն է մեռներեն անդրանիկը, որպեսի ինքը լա ամեն բանի մեջ նախապատիվը։ Վասնզի հայրը հաճեցավ, որ աստվածության բոլոր լեզունությունը անոր մեջ բնակի, և անով ամենքը հաշտեցնե իրեն հետ, խաղաղություն ունենով խաչի վրա թափած իր արյունովը, թե երկրի վրա և թե երկրի մեջ եղողները։ Եվ ձեզ որ ատենը օտարացած էիք ու չար գործերով թշնամիներ ձեր խորհուրդներովը, հիմա հաշտեցուց բուն իր մարմնովը մահվանք, որպեսի ձեզ անոր առջեսուրբ անգից և անարատ կանգնեցնեն։ Եթե կենաք հավատքին մեջ հիմնված ու հաստատ և առանց խախտելու ավետարանին հույսեն, որ լսեցիք, որ երկրի տակ եղած բոլոր ստեղծվածներում կարողացա, որուն ես Պողոսս սպասավոր եղա, հիմա ուրախ եմ ձեզի համար, կրած չարչարակելուս համար ու Քրիստոսի կրած նեղությունների պակասությունովը իմ մարմնից մեջ կլեցնեմ անոր մարմնին համար, որ եկեղեցին է։ Ինչպես կարդացինք, գրված է, որ մենք նրանով փրկվեցինք, իր Սուրբ Արյունովը փրկվեցինք, որ Աստծո պատկերն է բոլոր ստեղծվածների անդրանիկը, դեր ավիտենականությունից առաջ, դեր ամեն ինչից առաջ, երբ որ աստված իրա փառքի մեջ ապրում էր, երբ որ աստված կար, երբ ոչինչ չկար, ինչ որ հիմա մենք տեսնում ենք ու լսում ենք, եւ ավելի խոր բաներ, որ մենք չենք կարող հիմա հասկանալ, բայց կհասկանանք, երբ որ նա գա, մեզ կբացատրի այն ամեն, այն բոլոր ստեղծագործությունները, այն բոլոր գաղտնիքները, որ նա ունի, մերն են, մենք ժառանգել ենք դրանք, նա մեզ ժառանգություն է թողել, մենք ամեն բան պիտի իմանանք, մեզ գաղտնիք ոչինչ չի մնալու, փակ ոչինչ չի մնալու, մենք կարողանալու ենք տեսնել այն ամենը, ինչ որ աստված արել է, մինչև այսօր կամ մինչև այն օրը, երբ որ ինքը գալու է, մենք ամեն ինչ տեսնելու ենք, ամեն ինչ լսելու ենք, ամեն ինչ իմանալու ենք, մեզ համար ոչ մի գաղտնիք չի մնալու, հիմա է կարծեմ, թե գաղտնիք չի թողել մեզ համար, ամենամեծ գաղտնիքը, որ անհավատներին ծածկված է, Քրիստոսի խաչելության ավետարանն է, որ անհավատները կուրացած են, չեն տեսնում, չեն լսում, չեն ուզում լսեն, ես մի քանի օրինակներ հեռուստացույցով լսեցի, որ շատերին աշխարհահռչակ քարոզիչներ, որոնց բոլոր աշխարհը լսում է, իրանք գնացել են այնպիսի մարդկանց մոտ, Հիսուս քարոզելու, որ դժվար թե գան Աստծուն, և իրանք գնացել են այնպիսի մարդկանց մոտ, աստղերի մոտ, համաշխարհային աստղերի մոտ, դրանցից ոմանքը մերժել են, ասել են ես պետք չի գնա Հիսուսը, ամեն մարդ չի կարող գնա իրանից բարձր մակարդակ ունեցող մեկին ավետարան քարոզի, ես եղբայրներ գիտեմ, որ ինքը Սիբիր թափող է, բայց ուզում է կասմանախտին ավետարան քարոզեր, հնարավոր բանը։
իրան համեմատել կամ բարձրացնել դնել այդ մակարդակի կամ գնալ գիտնականին Վիկտոր Համբարձումյանն ասել Արարատաշրջանի։ Վիկտոր Համբարձումյանն կարար գնել իր մակարդակի մարդը խոսել եւ Աստված եկեղեցու մեջ կանոն է դրել, որ մի քիչ խորանանք Տիմոթեոսի նամակում, որ նայեք այդտեղ գրված է, որ ամենը չեն, որ կարող են այն գործերը կատարել, որոնք որ ամեն ինչի համար կանոն գոյություն, ամեն ինչի համար գրված է, որ Տիմոթեոսի երբ որ խրատում է Պողոս արաքել, ասում այնպիսի մեկերին հանձնի այն խոսքը, որ վստահելի է, որ կարողանան շարունակել այդ գործը, որ մենք կանում։ Ամեն մարդու առջև մարգարիտները չեն փակում։ Ամեն ավտարանացնա խոզերի առջև ձեր մարգարիտները մի թափեք։ Եվ այսպես դրված պետք է լինի այն մեզ, իսկ որպեսի մեզ տեղի, մենք պետք է դրա համար աշխատենք, մենք պետք է դրա համար խնդրենք Տիրոջը, որ մեզ լցնի, իսկ լցվել ինչպես արի ուսում փոքով լցվելը, լինում ավետարանը կարդալով, լինում միշտ եղբայրների հետ հարաբերակցությունով, ծուրերի հետ հարաբերակցությունով, լինում եկեղեցու չբացակայելով, լինում գիշերից հետ քնած են լինես Տիրոջ մասին մտածելով, այդպիսով կարողանում ես ու փոքրով լցվել և տալ քո շրջապատին քո փրկության քարծությունը, քո այն բարի ուրը, որ դու հպարտանում ես, որով դու ուրախանում ես, հիմա կանգնի ոտքի սիրում ես, կանգնի ոտքի խնջալը չէ։ Խնդրենք Տեր Իսուս Քրիստոսին, որ այսօրվա պաշտպանքը վերցնի իրասում ձեր մեջ, որ մոտակա մի ժամը կամ որքան որ պիտի պաշտենք Տիրոջի երկրպ պաքենք, փառաբանենք Տիրոջի ինքը մեր կողքին լինի, մեր մեջ լինի, մեզ զորացնի, մեզ օգնի, մենք դատարկ ենք եկել, այստեղից գիրքը գնանք, պարապ ենք եկել, պարապ չգնանք, ինչ որ մի բան սովորած, ինչ որ մի բան առած, ինչ որ մի բանից օգնված գնանք այս վայրից։